Ողջույն սիրուններս, զուգարի լույս բոլորիդ, հույսով եմ լավ եք, մենք նույնպես շատ լավ ենք և սկսում ենք մեր հերթական վլոգը։ Ես Լիաննան եմ, 32 տարեկան և 2 հրաշք աղջիկների մամ։ Դե ինձ սիրուններս, այսօր վերջին օրն է, որ վայելում ենք մեղրիի հրաշք բնությունն ու տաքուկ ու ջերմ եղանակը։ Մենք արդեն նախաճաշել ենք ու գնում ենք համար, որպեսզի վերջնական հավաքենք մեր իրերը ու դուրս գանք քաղաք զբոսնելու։ Մենք հիմա գնում ենք դեպի փոքր թաղեր, ես անդադ սխալվում էի ասելով, որ գնում ենք հին թաղեր, փոքր թաղերը, կոչվում այս թաղանի փողոցը, իսկ մացից բացվող տեսարանը ուղղակի հրաշք է։ Իրանից ես որ ապրում եք էստեղ։ Ես չգիտեմ, ինձ նորից բախտ կվիճակվի լինել Մեղրիում ու վայելել այս քաղաքի չքնաղ գեղեցկությունը ու վայելել այստեղի քաղցրահամ մշկերը։ Այո, ուզում եմ ասել, որ բնավ լեգենդ չի այն փաստը, որ Մեղրիի մշկերն ու չորամշկերը աշխարհի ամենաքաղցրահամ ու ամենահամով մշկերն են։ Ու քանի դեռ ես ունեմ այս հնարավորությունը վայելելու այս քաղաքի ամեն թուփն ու ծառը, ես ուզում եմ ասել, որ այս մարզը հեքիաթային բնություն ու գեղեցկություն ունի։ Ու հայտնվելով այստեղ կարծես կտորվում ես իրականությունից և հայտնվում հեքիաթում։ Ասել թե ես սիրահարված եմ այս քաղաքին, նշանակի ոչինչ չասել։ Ու այս սիրուն փողոցներով ու նեղ նրբանցքներով մենք գնում ենք Մեղրիի հայտնի թաղամասերից մեկը, փոքր թաղեր, որտեղ էլ բարձունքի վրա վեր է խոյանում Սուրբ Հովհաննես եկեղեցին։
Մեղրի քաղաքի փոքր թաղում գտնվող Սուրբ Հովհաննես եկեղեցին կառուցվել է 17-րդ դարում։ Ուղղանկյուն դահլիճը երկու զույգ տեղացիև մույթերով բաժանում է եկեղեցու ներքին տարածությունը 3 նավի։ Կիսաշրջանաձև խորանի երկու կողմերում երկհարկանի թաղածածկ ավանդատներ են, որոնցից երկրորդ հարկ կարելի է բարձրանալ խորանի պատերի որմնանկարների միջով։ Որմնանկարները, որը նույնպես պատկանում են 17-րդ դարին, զարդարում են եկեղեցու ներքին պատերը։ Կառույցի ներքին բոլոր պատերը յուրահատուկ նրբությամբ ու զարդանախշերի ճոխությամբ աչքի ընկնող որմնանկարներ են, աստվածաշնչյան ամենատարբեր թեմաներով՝ մարգարեներից, կյանքից, մինչև Սուրբ Ծնունդ, Հարություն ու Մարիամ Աստվածածին։ 2016-ից 19-րդ թվականներին հուշարձանի պահպանության ու վերակառուցման համար միաժամանակ ծրագրի արդյունքում վերականգնվել են 17-րդ դարի որմնանկարները, փոխվել է եկեղեցի տանիքը, բարեկարգվել է բակը։ Տեն սիրուններս, թերևս Մեղրի քաղաքում սա մեր վերջի կանգառն է։ Այո, մենք եկել ենք Ժորա պապիկին հյուր, եկել ենք իր այգին վայելելու ու իր այգուց բացվող տեսարանով հիանալու։ Այն ինչ տեսան իմ աչքերը, ուղղակի աներևակայելի, անմարդկային ու աննկարագրելի սիրուն է։ Այո, ձեր առաջ բացվում է Արաքս գետը, իր ողջ գեղեցկությամբ, բնության հրաշքով, իր ողջ բնապատկերով։ Խնդրում եմ միատ նայեք այս սիրունությունը։ Սա ուղղակի անմարդկային գեղեցկություն է, որից չես կարող կտրվել, ու Ժորա պապը այն միակ ու եզակի մարդկանցից մեկն է, ով ամեն առավոտ ու երեկո հնարավորություն ունի վայելելու այս տեսարանը։ Ու այստեղ ենք հասկանում, թե մեր հարևան պետությունը ինչի համար է այսքան տարի պայքարում ու ինչի կռիվ է տալիս։ Ու եւս մեկ անգամ համոզվում եմ, որ Հայաստանը չնայած իր փոքր չափսերին ունի աշխարհի ամենագեղեցիկ բնությունը, որը մենք պետք է պահենք աչքի լույսի նման։ Սիրում եմ քեզ իմ Հայաստան, սիրում եմ քո արևածագերն ու մայրամուտները։ Ասեք, որ այս ամեն ինչը բնության հրաշք չի, խնդրում եմ։ Տեսեք ինչ գեղեցկություն է։ Նավերը ծառից կախված։ Ես
կամաց գնանք, մեր հետևում թողնելով Մեղրի քաղաքը իր ողջ հմայքով, և Արաքս գետը Ժորա պապի հովանու ներքո, ևս մեկ անգամ վայելենք այս հրաշք տեսարանը ու հույս ունենամ, որ ինձ ևս մեկ շանս կտրվի նորից վերադառնալու այստեղ։ Նա սպարով իմ հրաշք Մեղրի, իմ սրտի քաղաք։ Մենք ընդմիջման ենք, հա, կեր։ Նասին սուրճ ամոշցրել։ Դե ինձ սիրուններս, մենք հասանք ճգնաղագույն Տաթևի վանք։ Սա մեր վերջին կանգառն է Սյունիքի մարզում։ Մենք 3 անմոռանալի ու հաղթանակով լի օրեր ունեցանք։ 3 օր, որտեղ շատ երկար ժամանակ կհիշենք մենք։ Եզակի ու երևի միակ վանքն էր, որտեղ երազում էի գտնվել։ Այո, ես շատ վաղուց երազում ու նպատակ էի դնում գալ այստեղ, ու այս տարի էլ նպատակ էի դրել անպայման այցելել Տաթև, բայց ինչ-ինչ պատճառներով չստացվեց, ու միայն տարեվերջին շատ պատահական առանց պլանավորելու ես այստեղ եմ, իմ մեծագույն երազանքին հասած։
Տաթևի վանք միջնադարյան վանական համալիր Հայաստանում գտնվում է Սյունիքի մարզի Տաթև գյուղի հարավում, Որոտան գետի եզերքին։ Սիրուններս, ուզում եմ այս հրաշք վայրից այս վլոգը ավարտին հասցնել։ Ուզում եմ նախ ասել, որ Տաթևի վանք գալը իմ համար ուղղակի որպես եկեղեցի, որպես սիրուն վայր չէր, որ այցելեցի։ Սա իմ ու ամուսնուս երազանքն էր, մեծ նպատակը, որ մենք այստեղ մեր ընտանիքով կգանք, մոմ կվառենք, կայցելենք այս վանք։ Բայց ցավոք սրտի ես այդ հնարավորությունը այլևս չունեմ, որ իր հետ այցելեմ ինչ-ինչ պատճառներով։ Այսօր ես եկել եմ իմ գեղեցկուհու հետ, ինքը հաղթած, ու ես վստահ եմ, որ իր պապան իրանով հպարտանում է։ Ես իր փոխարեն էլ մոմ վառեցի, իր փոխարեն էլ աղոթեցի։ Չեմ ուզում շատ բան խոսել, որովհետև իրականում պահեր են լինում, որ ուղղակի խոսքերն ավելորդ են։ Մենակ ուզում եմ ասեմ, որ ես իմ կյանքում շատ դժվարություններ եմ հաղթահարել, շատ։ Ու չգիտեմ, չեմ ուզում ավել ոչ մի բան ասել։ Մենակ ուզում եմ ասել, շնորհակալ եմ, որ դուք կաք, շնորհակալ եմ, որ դուք հետևում եք ինձ, իմ ալիքին, ու երևի ձեզ հետաքրքիր է այս ամեն ինչը։ Իսկ մենք այսքանով այս վլոգը եւս ավարտին հասցրեցինք։ Սիրում եմ բոլորիդ շատ։ Իսկ մենք երևի արդեն կշարժվենք դեպի Գյումրի, եւս մեկ անգամ վայելենք այս հրաշք եկեղեցին։ Մի խոսքով, մնաք բարով եւ խաղաղությամբ, սիրում եմ բոլորիդ շատ։ Ես մենք կհանդիպենք հաջորդ հերթական վլոգում։ Պապա։